Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, ազգային ժողովի մեծարգով նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի ժողովուրդ։ Այսօր մենք ստանձնել ենք կարևոր առաքելություն՝ ապահովել Հայաստանի տնտեսության կայունությունը և խորացնել այն ներառական զարգացումը, որին մենք արդեն հասել ենք։ Թվերը, որոնք կներկայացնեմ, վկայում են մեր տնտեսական հաջողությունների մասին։ 24 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի համախառ ներքին արդյունքն աճել է 6.5%-ով։ Այս աճը պայմանավորված է տնտեսության մի շարք ճյուղերում ավելացված արժեքի բարձրացմամբ։ Արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումներով 24 թվականին Հայաստանի ՀՆԱ-ի աճը կլինի 6%, որով մենք կզբաղեցնենք 17-րդ տեղը 190 երկրների շարքում։ Համեմատության համար նշեմ, որ Բալթյան երկրներում միջին աճը 0% կլինի, Եվրոգոտում 0.8%, իսկ ԵԱՏՄ երկրներում 4.6%։ Թվերն ինքնին խոսուն են, փաստելով, որ Հայաստանի տնտեսությունը շարունակում է գտնվել բարձր աճի փուլում և հաջողությամբ դիմակայում է համաշխարհային մարտահրավերներին։ Սակայն ոչ մի տնտեսական աճ արժեք չունի, եթե դրա շահառուն մարդը քաղաքացին չէ։ Այսինքն, աճը ներառական չէ, հետևաբար հարց. արդյոք մեր աճը ներառական է։ Ներառականության ամենաառանցքային ապացույցներից մեկը դա բնակարանշինությունն ու բնակարանամուտն է։ Այսպես 24 թվականի առաջին կիսամյակում շահագործման հանձնված բնակելի շենքերի մակերեսը կազմել է 337.000 քառակուսի մետր, արձանագրելով տպավորիչ 80%-անոց աճ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Տարվա ավարտին շահագործման կհանձնվեն ևս 21 նորակառույց շենքեր, ընդհանուր 2281 բնակարանով, որից 1113-ն արդեն իսկ վաճառվել է։ Տնտեսությունում տեղի ունեցած դրական տեղաշարժերն իրենց արտացոլումն են գտել նաև միջազգային վարկանիշերում։ Մասնավորապես 24 թվականի գլոբալ ինովացիոն ինդեքսում Հայաստանը բարելավել է իր դիրքը, բարձրանալով 72-րդ տեղից 63-րդ տեղը։ Էկոնոմիկայի նախարարությունը 25 թվականի միջոցառումներով կշարունակի նպաստել կառավարության ծրագրով նախանշված թիրախների իրագործմանը։ Մասնավորապես անդրադառնամ մի քանի կարևոր ծրագրերի և դրանց արդյունքային ցուցանիշների։ Ստանդարտների մշակում և հավատարմագրման համակարգի զարգացում ծրագրով նախատեսված միջոցներն ուղղվելու են որակի ենթակառուցվածքի համակարգի արդիականացմանը։ Այս ծրագիրն առանձնացնում եմ այն նպատակով, որ Հայաստանը պետք է արտադրի և աշխարհին ներկայանա որակյալ միջազգային ստանդարտներին համապատասխան ապրանքներով և ծառայություններով։ Սա կարևոր նշանակություն ունի նաև մեր երկրի ինքնիշխանության պահպանման տեսանկյունից։ Անորակ ծիրան կամ լոլիկ ինքնիշխանության դիմաց բանաձևը վաղուց անցյալում է։ Մեր տնտեսության հաջորդ կարևոր առաջնահերթությունը արտադրողականության ավելացումն է, որի համար իրականացնում ենք տնտեսության արդիականացման միջոցառումը, որին ուղղվելու է գրեթե 20 միլիարդ դրամ։ Սույն ծրագրի շրջանակներում մեր բիզնեսը ձեռք է բերում ամենաժամանակակից մեքենասարքավորումները մատչելի պայմաններով։ Այս ծրագրի պորտֆելն արդեն իսկ հասել է 308 միլիարդ դրամի։ Ծրագրի գերակշիռ մասը 82%-ը ուղղվել է փոքր և միջին ձեռնարկության աջակցմանը, ընդգծելով այս ոլորտի կարևորությունը տնտեսության կայուն զարգացման գործում։ Մինչև օրս ծրագրի շրջանակներում իրենց գործնեության մեջ նոր մեքենասարքավորումներ են ներգրավել 2153 տնտեսվարող։ Սակայն արտադրողականության բարձրացումը անհնար է պատկերացնել առանց բարձր որակավորման մասնագետների ներգրավման, ինչի իրականացմանը կուղվի մոտ 2 միլիարդ դրամ, որի շրջանակներում փոխհատուցվելու է տնտեսվարողների կողմից ներգրաված բարձր որակավորում ունեցող մասնագետների աշխատավարձի 20-ից 70%-ը։ Կառավարության առաջնահերթությունների շարքում է նաև ներդրումների և արտահանման խթանումը, որի շրջանակներում նախատեսված միջոցները կուղվեն ներդրումների դիմաց ենթակառուցվածքների ստեղծմանը, մշակող արդյունաբերության ոլորտում աշխատողների ներգրավմանը, դեղագործության, տեքստիլ ոլորտի զարգացմանը, կաջակցենք կազմակերպությունների կողմից պարտատոմսերի և բաժնետոմսերի թողարկմանը և վարկանշավորմանը։ Մեր հաջորդ առաջնահերթությունը զբոսաշրջության զարգացումն է, որի շրջանակներում նախատեսված միջոցներն ուղղվելու է ինչպես Հայաստանում զբոսաշրջային ակտիվների զարգացման, այնպես էլ այդ ակտիվների հանրահռչակմանը։ Մասնավորապես իրականացվելու են մի շարք միջոցառումներ արտաքին շուկայում միտված զբոսաշրջային նոր հոսքերի ավելացմանը։ Շարունակվելու է ՀՀ տարբեր մարզերում զբոսաշրջության հետ կապված ենթակառուցվածքների բարելավման աշխատանքների իրականացումը։ 24 թվականի ընթացքում այս ծրագրով Հայաստանի ամբողջ տարածքում տեղադրվել են մոտ 250 լուսավորության սյուներ, ավարտվել է Գյումրու բարեկամության զբոսայգու և Գառնու տաճարի շրջակա տարածքի վերակառուցումը, Տաթևի վանքի ճանապարհի վերակառուցումը, Գորիսի և Կումայրի պատմական տարածքների բարեկարգումը, Մարմաշեն վանական համալիրի և Զորաց քարերի վերականգնումը, Գառնու տարածքի և քարերի սիմֆոնիա բնական հուշարձան տանող ճանապարհների բարելավումը և այլը։ Հաջորդ տարի կսկսվի զբոսաշրջության և մարզային ենթակառուցվածքների բարելավում միջոցառումը, որով կսկսվեն զբոսաշրջային կլաստերների ձևավորման աշխատանքները՝ Դիլիջանում, Գյումրիում, Ապարանում, Դվինում, Եղեգիսում, Արենիում, Ջերմուկում, Գորիսում և այլ վայրերում։
Հարգելի գործընկերներ, այս զբոսաշրջության ոլորտում ձեռնարկած ակտիվ միջոցառումների շնորհիվ 24 թվականի առաջին 9 ամիսներում Հայաստանը այցելել ավելի քան 1,721,000 զբոսաշրջիկ, իսկ աշխարհի առաջատար զբոսաշրջային ԶԼՄ-ներից մեկը Lonely Planet-ը Հայաստանը ճանաչել է 2025 թվականի լավագույն 10 զբոսաշրջային ուղղություններից մեկը։ Կառավարության ուշադրության կենտրոնում շարունակում է մնալ գյուղատնտեսության զարգացումը։ Այս ոլորտում զարգացումը մենք պայմանավորում ենք բացառապես ագրոարդյունաբերության զարգացման, ինտենսիվ այգեգործության, բարձրաշերտ մշակաբույսերի մշակման և տոհմային անասնապահության զարգացման միջոցով։ Ներկայացնեմ իրականացվելիք ծրագրերի մի փոքր մասը։ Կշարունակվի գյուղատեսական հումքի մթերումների նպատակով տրամադրվող վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորումը։ Գյուղապահովագրության նոր ծրագրով կապահովագրենք ինտենսիվ այգիները և բարձրաշերտ մշակաբույսերը։ ՀՀ-ում գյուղատեսական նշանակության հողերի միավորումը ևս մեր առաջնահերթություններից է և մտադիր ենք 25-ին հասնել 1000 հեկտար գյուղատեսական նշանակության հողերի միավորման և շրջանառության ներառման։ Էական միջոցներին հատկացված գյուղատեսական կենդանիների պատպաստմանը, խոշոր և մանր եղջերավոր կենդանիների համարակալմանն ու հաշվարմանը, մոտ 13,000 գլուխ կովերի արհեստական սերմնավորմանը, որի միջոցով նպատակ ունենք ժամանակի ընթացքում ավանդական տեղական սորտերի ծանդում կատարել ավելի բարձր կատնատվությամբ ու մսատությամբ աչքի ընկնող սորտերի կամ դրանց խառնուրդների։ Հավելեմ, որ կշարունակվի տավարաբուծության զարգացման ծրագիրը, որով նախորդ տարիներին տարբեր ծրագրերով արդենից ձեռք է բերվել մոտ 4,200 տոհմային կենդաններ, որոնց միջին կատնատվությունը կազմել է 5,400 կիլոգրամ, որը 2.2 անգամ գերազանցում է Հայաստանում բուծվող կովերի միջին կատնատվության ցուցանիշը։ Գյուղատնտեսության զարգացման ծրագրով նախատեսված միջոցները ուղղվելու են ինտենսիվ այգեգործության զարգացմանը, որով արդեն իսկ նախորդ տարիներին հիմնվել է ավելի քան 4,500 հեկտար ինտենսիվ պտղատու այգիներ։ 25-ին այս ծրագրով նպատակ ունենք հիմնելու ևս 500 հեկտար։ Շարունակվելու գյուղատնտեսական տեխնիկայի լիզինգի ծրագիրը։ Այս ծրագրի շրջանակում 24 թվականի սեպտեմբերի 1-ի դրությամբ տրամադրվել է 657 միավոր տեխնիկա, այդ թվում 158 տրակտոր, փոխարինելով խորհրդային արտադրության մաշված ու խիստ անարդյունավետ գյուղտեխնիկան ժամանակակից մեքենասարքավորումներով։ Շարունակվելու է նաև ագրոպարենային ոլորտի սարքավորումների լիզինգի պետական աջակցության ծրագիրը։ Ծրագրի մեկնարկից ի վեր ագրոարդյունաբերական մեր ընկերությունները ձեռք են բերել մոտ 300 սարքավորում։ Համատության համար նշեմ, որ այս տարվա խաղողի մթերման անխափան ընթացքի պատճառներից մեկը նաև այս ծրագիրներ, քանի որ կազմակերպությունները հնարավորություն ունեցան մատչելիգներով ձեռք բերել ժամանակակից սարքավորումներ, տարաներ և այլն։ Շարունակվի խելացի անասնաշենքերի կառուցման ծրագիրը։ Այս ծրագրով մինչև օրը շահագործման է հանձնվել 55 անասնաշենք։ Այստեղ ևս քաղաքականության փոփոխություն ունենք։ Եթե նախկինում խելացի անասնաշենքերի կառուցումից հետո ենթադրվում էր, որ այնտեղ կարող են լինել ոչ տոհմային կենդանիներ ցածր կատնատվությամբ ու մթերատվությամբ, ապա այժմ ծրագրի շահառու ֆերմերները անասնաշենքում պետք է պահեն միայն տոհմային կենդանիներ։ Ոչխարաբուծության և այտոբուծության ծրագրով նախատեսվում է առաջիկա տարիներին ձեռք բերել մոտ 10,000 գլուխ մանր եղջերավոր կենդանիներ տոհմային, որի արդյունքում գրեթե 25%-ով կավելանա ոլորտից ստացվող արտադրանքը։ Մեղվաբուծության զարգացման ծրագրի միջոցով առաջիկա 2 տարիների ընթացքում ձեռք կբերվի 10,000 մեղվափեթակ, ծրագրի իրականացման արդյունքում տարեկան հավելյալ կարտադրվի շուրջ 120,000 կիլոգրամ բարձրորակ ապրանքային մեղր։ Հարգելի գործընկերներ, այս ծրագրերի մասով մենք ոչ մի հաջողության չենք հասնի, եթե չլինի մեր և քաղաքացու համագործակցությունը։ Պետության դերը ներդրումների, աշխատելու և ստեղծագործելու համար առկա խոչընդոտների վերացումն է և խթանող միջավայրի ձևավորումը։ Սակայն աշխատելու, նախաձեռնելու գործառույթը մարդունն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացունը։ Սիրելի քաղաքացիներ, կոչ եմ անում ձեզ ազատորեն ու առատորեն օգտվել կառավարության առաջարկած տնտեսության զարգացման ու խթանման գործիքներից։ Այս ծրագրերը ձեր համար են և մեր պետության զարգացման մասին են։ Դա միայն միասնաբար կարող ենք անել։ Հայաստանի կառավարությունը իր մասնաբաժինը արել և անում է և պատրաստ է էլի անել, հերթը ձերն է։ Եկեք և վերցրեք կառավարության աջակցության ծրագրերով ձեզ բաժին հասնող տասնյակ միլիարդավոր դրամների գումարները։ Հայաստանի տնտեսությունը, սակայն, միայն թվեր չեն, այն մարդու կյանքի որակը բարելավելու և սոցիալական համերաշխություն հաստատելու հնարավորություն է։ Այս հնարավորություններն են, որ մենք այսօր վերածում ենք իրականության, առաջնորդվելով ոչ միայն տնտեսական, այլև խաղաղ ու կայուն ապագա կերտելու մեր հավատով։ Մեր նպատակն է ոչ միայն պարզապես ապահովել տնտեսական աճ, այլև նպաստել, որ այդ տնտեսական աճը լինի շոշափելի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Մենք ձևավորում ենք մի տնտեսություն, որը կառուցված է կայուն զարգացման հիմքի վրա և ունակ է դիմակայելու աշխարհում առկա տնտեսական սուր մրցակցությանը խաղաղ զարգացման հեռանկարով։ Աշխարհում
Տնտեսական աճի մրցավազքը սուր է, բայց մեր նպատակն ընդամենը արագ առաջընթացը չէ։ Մենք կառուցում ենք երկարաժամկետ ու խորքային աճի տեսլական, որը կնպաստի ոչ միայն երկրի տնտեսական կայունությանը, այլ նաև խաղաղության խաչմերուկ նախաձեռնության իրականացմանը։ Նախաձեռնություն, որի նպատակն է ստեղծել կայուն և վստահելի առևտրային կապ արևմուտքի և արևելքի, հյուսիսի և հարավի միջև։ Այսօրվա տնտեսական աճը ազդարարում է նոր դարաշրջանի սկիզբ, որտեղ ներառականությունը դառնում է մեր զարգացման շարժիչ ուժը։ Աճը պետք է ընդգրկի մեր հասարակության բոլոր շերտերը, քանի որ պետության կամ որ նույնը հայրենիքի զարգացումը հնարավոր չէ առանց մեր յուրաքանչյուր քաղաքացու ներգրավման։ Արդյունավետության բարձրացումը, գիտալիքային տնտեսության ձևավորումը, արտահանման նոր շուկաների բացահայտումը և տեխնոլոգիական առաջընթացը մեր հիմնական գործիքներն են, որոնց միջոցով Հայաստանը կարող ինքնավստահ առաջ շարժվել դառնալով տնտեսական և խաղաղության առաջատարը տարածաշրջանում։ Շնորհակալություն։